Ցանկացած կին երջանիկ է իր ընտանիքի անդամների երջանկությամբ, նրանց առողջությամբ, հաջողություններով։ Այդ ամենը կարող է իրականություն դառնալ միայն խաղաղ պայմաններում։ Այսօր աշխարհում խաղաղություն չկա, և դրա հիմնական պատճառն այն է, որ նացիզմը դարձյալ գլուխ է բարձացրել։ Նա գլուխ է բարձացրել, որովհետև մինչ օրս չի դատապարտված Թուրքիայում պետական մակարդակով իրականացված ցեղասպանությունը, որը նացիզմի ամենածայրահեղ արտահայտումն է։ Ընթերցեմ մի փաստաթուղթ։ Մեր միակ նպատակը, մինչև պատերազմի վերջը, Թուրքիային պահել մեր կողքին, անկախ այն բանից, հայերը կմտնեն հող, թե ոչ։ Գերմաներեն օգտագործված է հենց այդ բառը. Armenier zu Grunde gehen oder nicht. Այսինքն նույնիսկ չեն ասում կմեռնեն թե ոչ, կմտնեն հողը թե ոչ։ Այսպես։ Սա այն ժամանակվա կանցլեր Թեոբալդ ֆոն Բեթման Հոլվեգի արձագանքն է Կոստանդնոպոլսում Գերմանիայի դեսպանատան 1915 թվականի դեկտեմբերի զեկույցին Օսմանական կառավարության կողմից հայերի դեմ գործած հանցագործությունների մասին։ Սա է իրականությունը։ Եվ իհարկե հենց թուրքերի անպատժելիությունով թևավորված 1939 թվականի օգոստոսի 22-ին Օբերզալցբուրգում Ռայխի բարձրագույն հրամանատարության նիստի ժամանակ Հիտլերը հայտարարեց. «Մեր ուժը, մեր հարձակման ու գազանային դաժանության մեջ է»։ Ո՞վ է այսօր հիշում հայոց ցեղասպանությունը։ Այս հայտարարության փաստաթղթի բնօրինակը Ամերիկայի Միացյալ Նահանգների ազգային արխիվի ռազմական մասնաճյուղում հայտնաբերել է պատմաբան և քաղաքական վերլուծաբան դոկտոր Ռոբերտ Ջոնը։ Անպատիժ մնացած թուրքական նացիզմի հայերը, հույները, ասորիները և եզդիները իրենց հանդեպ ծնեց գերմանական նացիզմը, և մի ամբողջ ազգ ամենօրյա քարոզի շնորհիվ հավատաց, որ իր ազգը վեր է մնացած բոլոր ազգերից, և մի ամբողջ ազգ մնացած մյուս ազգերին անվանեց Ունտերմենշ, այսինքն թերի, ենթամարդ։ Զուր չէր Պարուշ Սևակը երազային պատարակ պոեմում գրել. «Հինչ անգրից է, իր սկիզբն առավ Բուխենվալդը նոր, Օսվենցիմների սկիզբը դրվեց դեր ձորում միայն, մայդանեքները զիարեթներում հիմնադրվեցին, դախաուները Էնկյուրիներում, Ռակայում, Բաբում»։ Անպատժելիությունը նոր վայրագություններ է ծնում, և թուրքական նացիզմի անպատժելիությունը թանկ նստեց արդեն ողջ աշխարհի ազգերի ճակատագրի վրա։ Արյունահեղ երկրորդ համաշխարհային պատերազմը տարավ միլիոնավոր մարդկանց կյանքեր։ Այն ժամանակ գոյություն ունեցող 74 անկախ պետություններից միայն 12-ը չեն մասնակցել երկրորդ համաշխարհային պատերազմին։ Այդ չեզոք դիրք գրաված պետություններից էր նաև խորամանկ Թուրքիան, ով ինչպես միշտ ծանր ու թեթև էր անում, թե ով է ավելի հզոր։ Եթե Ստալինգրադում հաղթեր Հիտլերը, թուրքական զորքը պիտի ներխուժեր Հայաստան իրենց կիսատ գործն ավարտի հասցնելու համար։ Բայց քանի որ հաղթեց Ստալինը, ապա դիվանագիտության աղվեսը պահպանեց չեզոքությունը մինչև 1945 թվականի փետրվարի 23-ը, և հենց փետրվարի 23-ին, զբաղեցնելով ակնհայտ հաղթողի կողմը, պատերազմ հայտարարեց Գերմանիային։ Ծիծաղելի է, բայց փաստ, Թուրքիան նույնպես երկրորդ համաշխարհային պատերազմում ֆաշիզմը հաղթանակած երկրների ցանկում է։ Այսօր կրկին ֆաշիզմը գլուխ է բարձրացրել։ 44-օրյա պատերազմում Ադրբեջանին բայրակթարներ մատակարարած Թուրքիան այսօր դրանք մատակարարում է Ուկրաինայում ձևավորված նացիստական ռեժիմին։ Իսկ Ուկրաինայում նացիզմը պետական մակարդակով և անթաքույց ձևավորվեց այն պահից, երբ 2010 թվականին Ուկրաինայի նախագահ Յուշչենկոն հայտարարեց, որ հետ մահու պարգևատրում է Ստեփան Բանդերային Ուկրաինայի հերոսի կոչումով։ Հենց այդ պահից
հզոր արդյունաբերությունով եւ գեղեցիկ մշակույթով մի ամբողջ երկիր, Ուկրաինան, որը Եվրոպայում ամենամեծ տարածքն ուներ, իսկ մարդկային ռեսուրսով հավաքական Եվրոպայի գրեթե 10% ներ կազմում, կամաց-կամաց, սկզբից փոքր քայլերով, իսկ հետո թրջկոտելով ու հայտնի գրեհիկ կոչականները բղավելով հայտնվեց նաև աբորիգենների համար լարած թակարդում եւ կամովի առանց ՆԱՏՕ-ի անդամ լինելու դարձավ ՆԱՏՕ-ի հերթական չգրանցված բազա եւ արևմուտքի հլու հնազանդ կամակատար։ Թեպետ պետք է նշել, որ փլուզված ԽՍՀՄ-ի նորաթուխ հանրապետությունների գրեթե բոլոր իշխանությունները ձգտում էին հաճոյանալ այդ ցինիկ պարուսույցին եւ սիրով տանգո էին պարում նրա հետ։ Եվ ցավով պետք է նշել, պարելիս կատարում էին զույգ ընկերոջ բոլոր ցանկությունները։ Հենց այդ սիրո պարի հետևանքն է, որ այսօր Ռուսաստանի ողջ երկայնքով ծավալվել են ՆԱՏՕ-ի զորքերը, իսկ ՆԱՏՕ-ի անդամ երկրներից բանակի քանակով եւ հզորությամբ երկրորդը Թուրքիան ամենուր աշխատանքներ է ծավալում, որպեսզի մակում վետոյի իրավունք ունեցող երկրների ցանկը վերանայվի։ Տեղին է հիշեցնել, որ այդ նույն Թուրքիային առաջին համաշխարհային պատերազմից հետո վերակենդանացրեց Լենինը, Աթաթուրքին ուղարկելով ոսկի, զենք ու սննդամթերք, որն այն ժամանակ հենց ռուս ժողովրդին էր անհրաժեշտ։ Ինչպես միշտ, աշնորակալ Թուրքիան վերջերս յուրովի իր շնորհակալությունը հայտնեց Ռուսաստանին, լկտի աբար տարածելով մեծ Թուրանի քարտեզը, որի վրա տարածքները սփռվում էին մինչև Ռուսաստանի Դաշնության Ալթայի երկրամաս։ Թե անգլոսաքսերի, թե Թուրքիայի նպատակներն անփոփոխ են ու մշտական։ Այն է գողանալ ուրիշի ժառանգությունը, իսկ բուն ժառանգներին սեփական հպատակը դարձնել։ Թշնամիների համար իական չէ, թե ինչպես հասնել բաղձալի երազանքին, կարևորը վերջի վերջո բավարարել սեփական անհագուրտ ախորժակը, մասնատելով Ռուսաստանը, ընդ որում ցանկալի է ոչ թե Ստալինի շրայլ ձեռամբ ստեղծած Ուկրաինայի ծավալներով, այլ փոքր ու կոկիկ, օրինակ Լյուքսեմբուրգի կամ Մոսկովսկայի քնյաժեստվայի չափ։ Դեպի արևմուտք երկարատև հավատի ու միակողմանի սիրո արդյունքում բոլոր նախկին ԽՍՀՄ հանրապետությունները միամտաբար եւ կամովի ընկան այդ դաժան ու անսիրտ զուգընկերոջ գիրկը։ Սակայն այսօր գրեթե բոլորի համար պարզ է դարձել նրա սուտ խոստումների սին լինելը։ Այսօր նույնիսկ ոչ քաղաքագետները գիտակցում են, որ աշխարհում գործում են երկակի ստանդարտներ։ Միավորված ազգերի կազմակերպության բնիկ ժողովրդների իրավունքների մասին հռչակագիրը, որն ընդունվել է Գլխավոր Ասամբլեայի 2007 թվականի սեպտեմբերի 13-ի թիվ 61.295 որոշմամբ, մինչ օրս թե մեզ հայերիս համար, թե Դոնեցկի կամ Լուգանսկի համար մնում է միայն հռչակագիր, բայց Կոսովոյի անկախությունը Սերբիայից տանաչել են ՄԱԿ-ի անդամների 51%-ը, Եվրամիության անդամ երկրների 81%-ը, ՆԱՏՕ-ի անդամ երկրների 87%-ը եւ Իսլամական համագործակցության կազմակերպության անդամ երկրների 60%-ը։ Փաստորեն, հմուտ տիրակալների ձեռքում այս հռչակագիրը դարձավ գործիք, որի միջոցով ցանկացած պահին, ցանկացած երկրում փոխվում է ոչ թե մթնոլորտային ճնշումը, այլ քաղաքական։ Օտարաշունչ հողմերի արդյունքում մեկը մյուսի ետևից տարբեր երկրներում իրականացվում են գունավոր հեղափոխություններ եւ փոխվում անցանկալի իշխանություններ։ Արևմուտքը մինչ օրս չի հանգստանում ու չի կարողանում ներել այն, որ սովետական ժողովուրդն իր միասնական հուշկու բասկի ուժով 1945 թվականին պարտադրեց ֆաշիստական Գերմանիային ստորագրել սեփական կապիտուլացիան։ Այսօրվա արևմուտքը ռևանշ է տնչում, քանզի իրենց գործակալների եւ ԽՍՀՄ անհերատես ղեկավարների ձեռքով փլուզվեց մի հզոր կայսրություն եւ այդ պահից աշխարը դարձավ միաբևեր։ Այդ միաբևեր աշխարում երկիր մոլորակի վրա նրանք, հավանաբար ինչպես եւ Հիտլերը, մտադիր էին իրենց հազարամյակ կայսրությունը հաստատել, սակայն Աստծո կամոք Ռուսաստանը հառնեց։ Եվ հենց դա է արևմուտքի կատաղության պատճառը։
իրեն գիշատիչ գազանի պես սպահող արևմուտքն այսօր ոչ միայն Ռուսաստանի տարածքների ու հարուստ ընդերքի վրա է երախաբացել, այլ էգզիստենցիալ կարևորագույն ռեսուրսներից մեկի՝ ջրի, արդեն վաղուց թե պետք խոարկված աշխարհում սկսվել են եւ ընթանում են համաշխարային ջրային պատերազմը։ Այդ պատերազմում հաղթանակող դառնալու համար արևմուտքը չի խորշում պատերազմի ոչ մի ձևերից՝ ռմբակոծել, այրել կամ պարզապես վարակել կենսաբանական զենքով։ Մարդկությունը չի մոռացել, թե ինչպես ոչնչացվեցին, իսկ ավելի ճիշտ է ասել ցեղասպանվեցին մի ամբողջ մայր ցամաքի բնիկ ազգեր։ Հոգատար անգլոսաքսերը տեղացի բնիկներին նվիրում էին նախապես ու միտումնավոր վարակված պլեդեր։ Այսօր անգլոսաքսերի կողմից սիրված այդ վանդակավոր պլեդերին փոխարինել են վանդակավորված կենսաբանական լաբորատորիաները, որոնք տեղադրված են նախկին սովետական հանրապետությունների տարածքներում եւ բարի բուն իմաստով շրջապատել են Ռուսաստանի սահմանները դրանց ողջ երկայնքով։ Հայաստանում այդպիսիք 7-ն են, 2-ը Երևանում եւ 1-ական Գյումրիում, Վանաձորում, Կապանում, Իջևանում եւ Մարտունիում։ Արդեն գրեթե բոլորը գիտեն, հատուկ օպերացիան Ռուսաստանը սկսեց ոչ միայն Ուկրաինայի նախագահի հնչեցրած սպառնալիքի հետևանքով կիրառել ատոմային ռումբ, այլ հենց այդ կենսաբանական լաբորատորիաների պատճառով, որից մեկում ձևավորվում էր մարդկության համար մահացու վիրուս։ Եվ հենց այդ պահից, փետրվարի 24-ից, երկիր մոլորակը դարձյալ դարձավ, ինչպես եւ ստեղծել էր Աստված երկբևեռ։ Անմիջապես պատրվեցին դիմակները եւ ի հայտ եկան ժողովրդավարություն եւ մարդու իրավունքներ քարոզողների իրական դեմքերը։ Որպես հայուհի հպարտությամբ ուզում եմ նշել, որ հայրենական մեծ պատերազմի տարիներին սովետական միության մյուս ազգերի հետ ուսուսի կրվում էին նաև 6 հայկական ազգային դիվիզիա, եւ սովետական միության բոլոր ժողովրդների հետ միասին իրենց կյանքը դրեցին մարդկության ազատագրման զոհասեղանին եւ սեփական արիամբ սրբելով ապաքինեցին եվրոպական երկրները ֆաշիստական ժանտախտից 300 000 հայ զավակներ, 300 000 քայչ հայորդիներ։ Սակայն այսօր Իսպանիայից մինչև արևելյան Եվրոպայի երկրներ, մոռանալով իրենց փրկության ու ֆաշիզմի ճիրաններից ողջ Եվրոպայի ազատագրման մասին, այնտեղ վերածնվող ֆաշիզմի ծիլեր են բուսնում ու անթակույց նացիզմը դարձյալ գլուխ է բարձացնում։ Նորաթուխ նացիստները արգելում են ռուսներին մուտքը, խանութներ ու ռեստորաններ, հրաժարվում են բուժել օնկոլոգիայով տառապող երեխաներին միայն այն պատճառով, որ նրանք ռուս են։ Բարձրագույն ուսումնական հաստատություններից հեռացվում են ուսանողներ դարձյալ միայն այն բանի համար, որ նրանք ռուս են։ Հարց. ինչով են սրանք տարբերվում նրանցից, այն ֆաշիստական Գերմանիայի շտուրմ Աբտայլունգ SA-ի հարձակողական ջոկատներից, որոնք ավելի հայտնի են ֆաշիստական շտուրմավիկներ անվանումով։ Սա նույն 30-ականների Գերմանիայի բուրգերների ինքնահաստատման ճղճիմ ու խղճուկ ձևերից է, եւ այնինչ այսօր տեսնում ենք արևմուտքում, սահ մրկեցուցիչ է, քանզի հիշեցնում է հանրահայտ «Աբկնավենի ֆաշիզմ» ֆիլմը։ Նացիզմը Գերմանիայում մեկ օրում չձևավորվեց, ոչ մարդկանց մասսայական սպանությունները գազախցերում ու տասնյակ հազարավոր դիակների զանգվածային հրկիզումը փոսերում Ունտերմենշի գաղափարախոսության ամենօրյա քարոզի հետևանքներ։ Այսօր եւ Ամերիկայում, Եվրոպայում մոռացել են, թե ինչպես 20-րդ դարի 30-ականներին սովիտ զկրտում էին, մոռացել են, որ միշտ էլ ապրել են գաղութների հաշվին, մոռացել են, որ դիակների վրայից հագուստն ու կոշիկներն էին հագնում, թե իրենք, թե հագցնում էին իրենց երեխաներին։ Մոռացել են, որ իրենց ժողովրդավար ու մարդու իրավունքների պաշտպան հորդորջողները միայն 20-րդ դարում, այն էլ ստիպված, հրաժարվեցին իրենց գաղութներից։ Թեպետ աշխարհը վաղուց անտարբեր է, անտարբեր դիտորդի դերում է, դեռ այն ժամանակներից, երբ այդ նույն 20-րդ դարի սկզբին արևմտյան Հայաստանում, Թուրքիայում պետական մակարդակով կազմակերպված ցեղասպանվում էր մի ողջ ժողովուրդ, իսկ
դարի վերջում մեծ եղեռնից մազապուրց եղածների ձախուկներին Սումգայիթի ծննդատան պատուհաններից էին դուրս շպրտում արդեն սովետական Ադրբեջանի նորաթուխ նացիստները։ Սակայն սատանային ծառայող ուժերին դա էլ քիչ թվաց, և հավաքական արևմուտքը դարի ավարտը նշեց Հարավսլավիայի երկնքում մեծ ածախս և իր չափով աներևակայելի ֆեյերվերկով։ 1999-ի մարտի 24-ից մինչև հունիսի 10-ը անդադար ռմբակոծվում էին Հարավսլավիայի գյուղերն ու քաղաքները։ Գործողությանը մասնակցել է 14 երկիր, որոնք իրենց տրամադրության տակ ունեին 1200 ինքնաթիռ։ Ռազմածովային խումբը բաղկացած էր 3 ավիակիրից, 6 զրոհային սուզանավից, 2 հածանիվից, 7 կործանիչից, 13 ֆրեգատից և 4 խոշոր դեսանտային նավից։ Գործողության մեջ ներգրաված էին ՆԱՏՕ-ի ուժերի ընդհանուր մարդկային կազմը, որը գերազանցում էր 60,000-ը։ Եվ այդ ամենը երկիրը մասնատելու և նրան տիրելու նպատակով։ Բազմաչաչար Հարավսլավիայի հողին 78 օրում թափվել է 420,000 զինամթերք, 22 տոննա ընդհանուր քաշով, նրա ուղղությամբ արձակվել է 1300 թևավոր հրթիռ, օգտագործվել է 37,000 կասետային ռումբ։ Ռմբակոծվեց նաև Բելգրադի ծննդատունը։ Եվ այսպես Բելգրադի ծննդատան ռմբակոծումով քաղաքակիրթ մարդկությունը վերջապես ազատվեց իր քարանձավային պատմությանից և երկրորդ հազարամյակի էջը փակեց մի յուղալի քաղաքակիրթ վերջակետ ռմբակոծումով։ Այնպես որ 20-րդ դարում անտարբերությամբ վակցինայի լրիվ դոզան փուլ առ փուլ ստացած արևմուտքը պատվաստված զոմբիի պես անհոգ պասիվությամբ հիմա էլ հետևում է հերթական երկրի հերթական մասնատմանը։ 2014-ից ռմբակոծում է Դոնբասի հողը, ռմբակոծվում է ռումբերով, որոնց վրա նացիստները ձեռքով լկտիաբար գրված է «Վսյո լուչշե է դյետյամ»։ 8 տարվա ընթացքում Դոնբասի հողում ծիլ տվեց և օրեցոր աճեց հրեշտակների ծառուղին, ալեյա անգելով, բայց միթե դա կարող է հուզել մարդատյաց նացիստ հրեշներին։